Առավոտայեմ, ինձ հետաքրքիր է, ուղղակի դուք նշեցիք, որ պարոն Միլիտոնյանի հետ դուք ընկերական հարաբերություններ ունեք։ Այսօր Սամիտում հնարավոր է, որ ձեզ կտեսնենք Հայաստանի գրողների միությունում, և ես վերջերս բացվեց Բանավեճի ակումբ Հայաստանի գրողների միությունում, հնարավոր է, որ այնտեղ էլ ձեզ տեսնենք։ Մենք շատ ապահովությունների մեջ ենք ունենք, Երևանի գրողների միջնը մի մասն է Հայաստանի գրողների միջնը։ Դու գիտեք, որ Հայաստանի գրողների միջնում կան ազգային բաժանումներ։ Միակ բաժը, որ բաժանումները Երևանում է։ Իհարկե մենք ունենք տարբերություններ, ինչեր միջնում։ Մենք չէ, մենք դա ամբիգրա, չի երել մի բազա, որի համար առաջին է։ Չի երել մի բազաստերություն, պետք ամաջել չի է դրվում, այդ համուսրդի շատ պետարգործական կարվածություն, համարուշում եմ ես կատարարը համարում։ Մենք որձում ենք շետ մեր ուժեր կաղամում դրա։ Չի շորձել տպագրել, բայց լավ է տպագրել։ Այդ Հայաստանի գրողների չանը համաբորձացիր համբարման կա ու կլինի, ես հաճախ եմ գոնել համբորձ Միլիտոնյանի, Բանավեճի ակումբին եմ կմասնակցել, հարավես, որ գրողների միջում Հայաստանի գրողների միջում ժամանակի ես էի ստեղծել սենյակում, դրական չորեշատի, ոչ մի դրական չորեշատ, շաբաթը մեկ օր կար, իմ հավանականությամբ այդ համիտումները բարում էր շատ տաղանդավոր ասակրադիր Ռաֆայել Նահապետյանը, նա տոն էր, ամեն անգամ, որ Ռաֆայել էր բարում դրական չորեշատի, նա տոն էր, համբարման այդ պողոտարժումիսին, հեր միջև ոչ մի պրոբլեմ չկա, կա ձեր ցանկություն կործակցելու, խնդիրները ախորենի շատ է, եվ ձեր չետ ուտի ոտեք մեզ, գարգորովները ձեր գրողները միանան և փորձել մի մար շտեղներ։ Ով որ համարանում է ձեր կա իրիլի ներկատարության, նա կերունացել չի կարը համարվում։ Եթե կա Հայաստանում մեկը, որ ասում է այդպես դողմնա, նա հայրացել չի կարող համարվել։ Ես կորնակից եմ 6 տարդի փորողություններ։ Համարձ, ներկայացեք։